Ռուսաստանի դեմ արևմտյան պատժամիջոցները տնտեսական այնպիսի վերափոխումների պատճառ են դարձել, որ տուժելուց բացի շատերը նաև շահում են։ Եվրասիական զարգացման բանկի մակրոտնտեսական ցուցանիշները վկայում են, որ անցած 5 ամսում Հայաստանը գրանցել է ավելի քան 10% տնտեսական ակտիվության աճ, ինչն ամենաբարձր ցուցանիշն է ԵԱՏՄ-ում։ Это прекрасно знают все. В Вашингтоне, в Брюсселе. Սա բոլորը լավ գիտեն, Վաշինգտոնում, Բրյուսելում, Պեկինում։ Սա հարաբերությունների նոր համակարգն է։ Система отношений. Մյուս կողմից Ռուսաստանն արևմուտք կարճակատումը հասել է այն մակարդակին, որ Հայաստանի նման երկրների մանևրելու հնարավորությունները նվազել են։ Долгое время наши коллеги Երկար ժամանակ ինտեգրացիոն նախագծերում մեր գործընկերները փորձում էին առավելագույնը ստանալ Եվրասիական միությունից, միաժամանակ խաղեր տալով մեր օպոնենտների հետ։ Նրանք համարում էին, որ միջանկյալ դիրքում լինելը ճիշտ է։ Այսօրվա վիճակը մանևրելու այդ տարածությունը փոքրացրել է։ Ռուս փորձագետի կարծիքով անցած 6 ամիսներին ԵԱՏՄ երկրները զգացին, թե որքան կարևոր է այդ կառույցը ֆիզիկական, պարենային ու էներգետիկ անվտանգության առումով։ Սա մի կողմից խթանեց ինտեգրումը, մյուս կողմից Եվրասիական ինտեգրման նախագծերում վերացրեց մեր գործընկերների քաղաքական էլիտաների պատրանքները։ Ռուսաստանի նորագույն պետությունների միջազգային ինստիտուտի տնօրենի կարծիքով պատժամիջոցների ճնշմանը ԵԱՏՄ-ն դիմանում է, իսկ պատժամիջոցներ սահմանած երկրները հսկայական կորուստներ են կրում և գտնվում են տնտեսական ու քաղաքական ճգնաժամերի եզրին։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։